Ղարաբաղում անհնար են համարում, թե Մոսկվայում հայկական կողմը համաձայնել է Ադրբեջանին տարածքներ հանձնել։ Նշենք, որ անցած շաբաթվա վերջին Ղարաբաղի պաշտպանության նախկին նախարար Սամվել Բաբայանը 7-օրեին տված հարցազրույցում ընդգծել էր, թե վերջերս Մոսկվայում հայկական կողմը հաստատել է, որ պատրաստ է տարածք տալուն։ Ավելին, ինչպես բնորոշել էր Բաբայանը, Հայաստանն այլևս չի կարողանում դիմադրել դրսից եկող ճնշումներին, լինի միջնորդներից թե Ադրբեջանից։ Չենք կարողանում դիմադրել և դառնում ենք ԱՅՈ ասող օբյեկտ, ասել էր նա։ Հիշեցնենք, օգոստոսի 10-ին Մոսկվայում Վլադիմիր Պուտինի հետ հանդիպումից հետո Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարեց, թե մեջբերում եմ, շատ կարևոր է, որ կատարվեն ձեռքբերված պայմանավորվածությունները, մենք դրան պատրաստ ենք։ Թե ինչ պայմանավորվածությունների մասին էր խոսքը, Սերժ Սարգսյանը չէր մանրամասնել։ Մինչդեռ Ղարաբաղի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Դավիթ Բաբայանը, հակադարձելով Սամվել Բաբայանի հայտարարությանը, ընդգծում է, հայկական կողմը չէր կարող Մոսկվայում համաձայնել տարածքների հանձնմանը։ Սամվել Բաբայանը հայտարարում է, որ Մոսկվայում հայկական կողմը պատրաստակամություն է հայտնել տարածքներ տալուն։ Դուք սա հնարավոր համարում եք։ Չէ, իհարկե չէ, որտեղից է ինքը, ինչ տվյալներ ունի։ Այսինքն, եթե այդ բանակցությունները գնում են նաև փակ ռեժիմում, ով է իմանում, ինչ են խոսացել։ Որովհետև նման տեղեկատվության չէր կարող տիրապետել Սամվել Բաբայանը։ Որտեղ ուզում եմ իմանալ, էլի որտեղից։ Այսինքն, այդ Մոսկվայի հանդիպումը ընդհանրապես հիմա բոլոր հանդիպումների հիմնական թեման այդ մեխանիզմների ներդնումն է։ Այսինքն, դուք բացառում եք, որ հայկական կողմը Մոսկվայում հայտարարած լիներ, որ այո, հայկական կողմը պատրաստ է այդ տարածքները։ Այսինքն, եկեք տրամաբանորեն մոտենանք, էլի։ Երևանը քանի անգամ է ասել, որ պաշտոնական Երևանի համար ընդունելի է ցանկացած այն տարբերակ, որ ընդունել է պաշտոնական Ստեփանակերտի համար։ Ասել են այդպիսի բան 1000 անգամ բոլոր նախագահների ժամանակ։ Հիմա եթե պաշտոնական Ստեփանակերտը չի մասնակցում բանակցային գործընթացին, ո՞նց կարող է պաշտոնական Երևանը կամ նույնիսկ միջնորդ երկրները, որոնք ասում են, որ իրենք միջնորդներ են, ոչ թե դատավորներ, չեն կարող որևէ մեկին ստիպել, նույն Պուտինը, միջև այդ հանդիպումը բացերբաց ասել է, որ մենք որևէ տարբերակ չենք պարտադրելու որևէ մեկին։ Իսկ մենք նորից շահարկում ենք, լավ, չի հասկացա, ուրիշ թեմա չկա այստեղ։ Եթե մենք խոսում ենք, որ պետք է պահպանենք մեր սահմանները եւ այլ, ավելի լավ չի հորդորենք մարդիկ գան Արցախ, այդ եկ Արցախը ոչ թե միայն ֆլեշ մոբի համար, նկարահանելու համար պիտի լինի։ Լավ, եթե բնակվեք, ապրեք, պահեք այս խողը, բայց չի կարելի, չէ, անընդհատ խոսել ինչ-որ բանի մասին, որը պարզապես գոյություն չունի։ Միջդեռ նշենք, որ իր հարցազրույցում Ղարաբաղի պաշտպանության նախկին նախարարը տարածքները հանձնելու հայկական կողմի պատրաստակամությունից բացի նաև նշում է, թե 2008-ից հետո հայկական կողմը Ղարաբաղի հարցում 3 կետով շատ լուրջ զիջումների է գնացել։ Առաջին, Լաչինի շրջանը դարձել է Լաչինի միջանցք կամ Կածան։ Երկրորդ, համաձայնել են ադրբեջանցի տեղահանվածների վերադարձին Շուշի և Լաչին։ Երրորդ, ԼՂՀ կարգավիճակը վերջնական հանրաքվեով կամ պլեբեսցիտով որոշելու հարցը թողնված է անորոշ ապագային ու դրա փոխարեն ուզում են միջանկյալ կարգավիճակի հարց լուծել։ Սրանք շատ լուրջ զիջումներ են և գործնականում կիրառվելու դեպքում շատ վատ հետևանքների կարող են հանգեցնել։ Արձագանքելով դիտարկմանը, թե փողզիջում ասելիս ենթադրվում է, որ հայկական կողմը վերադարձնում է ազատագրված տարածքները, միջազգային հանրությունն էլ երաշխավորում է Ղարաբաղի անվտանգությունը, իսկ կարգավիճակի հարցը մնում է անորոշ, Սամվել Բաբայանն ասում է. Տարածքների թեման արհեստականորեն է առաջին պլան մղվել։ Դրանք բանակցողներն իրենց մտքում վաղուց են հանձնել։ Տարածքները հայտարարվեց, որ պատրաստ են տալ, բայց վերցնողը չի վերցնում։ Կարգավորման ներկայումս շրջանառվող ծրագիրը ենթադրում է նաև ադրբեջանցիների վերադարձ Շուշիի ու Լաչինի շրջան, այսինքն մենք վերադառնում ենք 88-ին։ Մտահոգություն է հայտնում Սամվել Բաբայանն, ապա ընդգծում, որ հայկական կողմի համար անցանկալի լուծումը վիժեսնելու միակ երաշխավորը Ալիևն է դարձել։ Բանն այն է, որ Ադրբեջանի նախագահը ոչ թե 7, այլ 12 շրջանն է ուզում, և միանգամից, բացի այդ, Ադրբեջանը դեմ է խաղապահների, կլինի դա ռուս կամ մեկ այլ ազգի, տեղակայմանը։ Հայկական կողմն այս հարցում էլ է ԱՅՈ-ի կողմնակից։ Մեր իշխանությունների հույսը հենց Ալիևի ոչի վրա է, Երևանն իր ԱՅՈ-ն վաղուց է ասել տարածքների մասով։ Հարցին, որ եթե Ալիևը փոխի մարտավարությունը, ինչ տեղի կունենա, Բաբայանը շարունակում է. Այդ դեպքում կունենանք կատաստրոֆա, քանի որ Ղարաբաղում մարդ չի մնա, սպառնալիքներ կառաջանան Սյունիքի համար, և մենք կունենանք բացասական իմաստով զարգացումներ։ Ընդգծում է Ղարաբաղի պաշտպանության նախկին նախարար Սամվել Բաբայանը։ Մինչդեռ Ղարաբաղի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալը հակադարձում է, անհնար է վերադառնալ 1988-ի կամ 91-ի սահմաններին և տարածքների վերադարձով կարգավիճակի հարց լուծել։ Դավիթ Բաբայանը բերում է Քելբաջարի օրինակը ցույց տալու համար, թե ինչպիսի վտանգներով է հղի միայն մեկ շրջանի հանձնումը։
Ասի քարվաճարի մասին, որտեղ սկիզբ են առնում մեր ջրային պաշարները։ Հայաստանի Հանրապետության համար կարևորագույն երկու գետ, ուրեմն Արփանը, Որոտանը, որոնք սնում են Սևանալիճը, փրկում են Սևանալիճը, պաստորեն ցամաքումից։ Բա որ մի բանկ չեն այնտեղ և արել են, չէ՞ ադրբեջանցները թունավորում էին մեր ջրային պաշարները նաև պատերազմի ժամանակ։